Մի շարք հարցեր արդեն, որոնք նախապատրաստված էին ներկայացվեցին, բայց մի շարք մնաց եւ դրանք բավականաչափ շատ են, ես կփորձեմ սեղմն խոսել այդ մասին։ Նախ արդյունաբերության հետ կապված այստեղ արդեն բարձրացվեց, խնդիրը իսկապես նրա մեջ է, որ արդյունաբերության զարգացումը մեզ համար կարևորագույն խնդիր է եւ հասարակության կողմից եւ պատգամավորների կողմից այդպես է դիտարկվում եւ առանձին բաժնով ներկայացնելը, որի մեջ միգուցե կներգրավի նաև ինվենտարիզացիայի խնդիրը, որովհետև ես նայում եմ ինվենտարիզացիայի խնդիր կարծես թե դրված չէ, սա մի կարևոր գերակայություն կցուցաբերվի որպես կառավարության ծրագրի ցուցանիշ։ Երկրորդ խնդիրը դա աշխատատեղերի ստեղծումն է։ Աշխատատեղերի ստեղծման հետ կապված տարբեր բլոկներում խոսվում է եւ ներկայացվում է միջոցառումների մեջ, բայց աշխատատեղերի ստեղծումը այսօր լրջագույն հարց է եւ երևի շատ ավելի ճիշտ կլներ քաղաքականության կերտման տեսանկյունից առանձին ներկայացվեր։ Նախորդ ծրագրում կառավարության, որի մասին մենք բազմիցս խոսեցինք եւ քննադատաբար, աշխատատեղերի ստեղծման հետ կապված ըստ էության ոչ տեսլականները թվական որոշակի թեկուզ ընդհանրական տվյալներով, ինչը որ ընդունված է տարբեր երկրներում, նորից չկար։ Եվ իմ կարծիքով դա չափանիշների ջրիկացման է նպաստում եւ հնարավոր չի լինում պարզ հասկանալ եւ պատկերացնել վերջի վերջո մի քանի տարվա ընթացքում կամ կես տարվա ընթացքում ինչպիսի նպատակներ է դրվում, որոնք կարող են որոշակի հաշվարկելի լինել։ Աշխատատեղերի ստեղծման հետ կապված կարծում սա միգուցե ինչպիսին է ձեր մոտեցումը առանձին բլոկով գնա, որ շատ ավելի հստակ լինի եւ դա լինի քաղաքական գերակայություն։ Հաջորդ խնդիրը, որին մի քանի ձևակերպումներ կան արդեն կետերում ես դրանց կանդրադառնամ, խնդիրներից մեկը արտաքին քաղաքականության հետ, օրինակ Չինաստանի հետ հարաբերությունները նշված է Չինաստանի, Ասիայի այլ երկրների, Աֆրիկայի երկրների հետ համագործակցելու վերաբերյալ, սա իմ կարծիքով Չինաստանի հետ հարաբերությունները եւ այն հսկայական հնարավորությունները, որ կան ներդրումների եւ արտահանման հետ կապված, պետք է առանձնացվի եւ հատուկ քաղաքականություն մշակվի։ Հնդկաստանը չկա, իսկ հարևան Վրաստանում ճշգրտաբար մի 6 ամսվա տվյալներով Հնդկաստանի բիզնեսը 400 միլիոն ներդրումներ էր արել, չնայած իրենց դեսպանատունը Հայաստանում է եւ իրենք շահագրգռված են նաեւ այստեղ, բայց բիզնես միջավայրը չէր բավարարում։ Այստեղ նույնպես խնդիր կա, ինչու չի առանձնացվում այն երկրները, որոնք հսկայական պոտենցիալ ունեն եւ եւ տնտեսական եւ ստրատեգիական տեսանկյուններից։ Եվ վիճակագրության խնդիրը, պարոն վարչապետ, պլանավորման համար վիճակագրությունը կարևոր է եւ մենք բազմիցս կասկած ենք արտահայտել վիճակագրական տվյալների վրա։ Եթե տվյալները ճիշտ չեն, ապա ինչպես կարելի է այդ ոչ հստակ տվյալների վրա ուրեմն պլանավորում իրականացնել, ծրագրավորում իրականացնել։ Այստեղ խոսում ենք ծրագրային բյուջետավորման մասին։ Հիմա այստեղ նաև փոփոխություններ պետք է լինի, ես կարծում եմ, ինչպիսին է ձեր մոտեցումը տվյալների հավաքագրման եւ ամբողջ պատկերը հստակ տեսնելու եւ հասկանալու վրա։ Եվ միգուցե այս խնդրի անդրադառնալը նույնպես պետք է ամրագրվի, որտեղ սա կարևորագույն խնդիր է։ Երևի մնացած ես հարց կտամ արդեն։ Շատ լավ։ Արդյունաբերություն։ Ես կարծում եմ, բոլոր այն հնարավոր արդյունաբերական այսպես հիմնարկները, որոնք կան, մենք ձևակերպել ենք։ Օրինակ, ինչ արդյունաբերություն չկա, որ դուք ծրագրում չեք տեսել։ Որը չեք տեսել։ Հանքարդյունաբերություն ասեցինք, գյուղմթերքների մշակում ասեցինք, ՏՏ ասեցինք, հաստոցաշինական չունենք, երազգործարան չունենք, 1։ Այդ իսկ պատճառով առանձին արդյունաբերական հիմնարկ, օրինակ, ինչ պետք է գնենք։ Ինչ վերաբերում է ինվենտարիզացիայի մասին, որ չենք ասել, կարծում եմ ասել ենք, որ մենք խնդիր ունենք ախտորոշում անելու եւ նաեւ խոսել ենք դրա մասին, որ գույքագրենք այն ակտիվները, որոնք չեն աշխատում, այդ թվում ֆինանսական կառույցների մեջ։ Երկրորդ, աշխատատեղեր։ Ծրագրի մեծ մասը ուղղված է դրան, որ բիզնեսին աշխատատեղ ստեղծելը ոնց անում, բիզնեսը աշխատում է, աշխատողին վարձում է, աշխատատեղը ստեղծում է։ Եթե մենք բիզնեսի համար կարողանանք բարենպաստ պայմաններ ստեղծել, այդ աշխատատեղներ կլինի։ 6 ամսվա համար մենք կարող ենք թվեր ասել, չենք կարող թվեր ասել, բիզնեսը ինչքան շուտ կարձագանքի, ինչքան շուտ կհավատա, որ մենք տրամադրված ենք դրան եւ այլն։ Արտաքին Չինաստան, Աֆրիկա, Հնդկաստան, ոնց նշենք, որ Չինաստանին հատուկ կարևորություն ենք անելու։ Նույն ձևի ինվեստիցիաները ներգրավման ժամանակ, եթե բիզնես միջավայրը ստեղծում ենք, ապա գալիս են։ Ու մենք տենց կողմնակալություն չունենք Չինաստանից գա, մեկ այլ տեղից չկա, բայց աշխատելու ենք չինական մեծ շուկայի համար։ Այո, արտահանման օժանդակելու ենք, այո, ֆիքսել ենք դա։ Նաև եթե նկատել եք, ֆիքսել ենք, որ մեր դեսպանատների գնահատման ժամանակ մենք հաշվարկելու ենք ինվեստիցիաները
զբոսաշրջիկները, որպեսզի իրենք համապատասխան այդ դաշտով զբաղվեն։ Վիճակագրական տվյալների մասին նույնպես խոսել ենք։ Ծրագրի մեջ կա, նույնիսկ ես իմ ելույթից մեջ եմ ասել։ Վերաիմաստավորել, վերհասկանալ, վիճակագրական տվյալները վերլուծել, եւ ծրագրի մեջ կա, եւ ելույթից մեջ կա։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Մհեր Շարգերդյան։ Պարոն վարչապետ, արդյունաբերության հետ կապված, մասնավորապես թեթև արդյունաբերությունը, բայց ավելի մեծ չափով օրինակ քիմիական արդյունաբերությունը, Նայիրիտի խնդիրը այսօր անդադ քննարկվում է, ես գիտեմ, որ դուք նույնպես խոսում եք եւ ուշադրություն եք դարձնում այս հարցին, կան առաջարկություններ, ինքը եւ արդյունաբերական, տնտեսական եւ սոցիալական խնդիր է, որը հնչեղություն ունի հասարակության մեջ։ Կան ոլորտներ, ներողություն, ես ավարտեմ։ Ես եմ ներողություն խնդրում։ Սա խնդիրներից մեկն է եւ մեր կարծիքով կարող է արտացոլվել։ Իսկ մեկ-երկու կոնկրետ Նայիրիտի վերաբերյալ դուք տեսել եք առաջարկությունը։ Դուք տեսել եք Նայիրիտի վերաբերյալը։ Որևէ կոնկրետ գործնական առաջարկ գոյություն չունի։ Կան ցանկություններ, ձևակերպված առաջարկություն, որի շուրջը մենք նստենք բանակցենք, գոյություն չունի։ Այդ պարագայում ինչ գրենք։ Գրենք, որ կբանակցենք։ Նույնը Խիմպրոմի հետ կապված։ Հաջորդը արդյունաբերություն բառը բիզնես արդյունաբերություն չի, այ ինչ որ բիզնեսի մասին խոսում ենք, այդ բիզնեսի մեջ ենթադրեք արդյունաբերություն ու տարածեք արդյունաբերության վրա։